Հրապարակվել է գաղտնի պահված տեսանյութ, Քոչարյանը 1993 թվականին քելբաջարը ուզում է հանձնել, իսկ 1998 թվականին դառնում է նախագահ, ոչ մի թիս, սկզբունքով։ Հրապարակվել է գաղտնի պահված տեսանյութը, Քոչարյանը 1993 թվականին քելբաջարն ուզում է հանձնել, իսկ 1998 թվականին դառնում է նախագահ ոչ մի թիս սկզբունքով։ 1993 թվականի հունիսի 14-ին Հայաստանի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի Լեռնային Ղարաբաղ կատարած առաջին այցի տարածված տեսագրությունից եւ ավելի վաղ հրապարակված սղագրությունից պարզ է դառնում, որ Լևոն Տեր-Պետրոսյանը Ղարաբաղի իշխանություններին առաջարկել է համաձայնել Ադրբեջանին վերադարձնել Քարվաճարի շրջանը, մատնանշելով, որ հակառակ դեպքում Հայաստանը որպես թշնամի ձեռք է բերում Ռուսաստանին։ Ղարաբաղն ու Հայաստանը չեն անջատվում իրարից։ Եթե պատերազմում են Ադրբեջանի դեմ եւ հաջող մերժման դեպքում, պիտի պատրաստ լինեն կռվելու ամբողջ աշխարհի դեմ։ Չի կարելի ծաղրել միջազգային հանրությանը, որը պատասխան է պահանջում այսօր դուք պիտի ապացուցեք, որ իշխանություն եք։ Մենք ձեռք ենք բերում կոնկրետ թշնամին, Թուրքիան չէ, դա Ադրբեջանը չէ, Իրանը չէ, Ռուսաստանն է։ 300 տարվա հայ-ռուսական հարաբերությունների ընթացքում այսքան անկեղծ եւ դաշնակցային չեն եղել մեր հարաբերությունները, որքան վերջին 1.5 տարում։ Ելցինի եւ Տեր-Պետրոսյանի շնորհիվ, եթե Ղարաբաղն այսօր կա եւ գոյություն ունի միայն Ռուսաստանի շնորհիվ է։ Ռուսաստանն այսօր խաղաքարտի վրա է դրել իր հեղինակությունը, խաղաքարտի վրա է նաև Ելցինի հեղինակությունը։ Աստված չանի, որ ձեռք բերենք Ելցինի պես հիշաչար մարդու անբարյացակամությունը։ 40 օր հետո փամփուշտը վերջանալու է, 7 օր հետո վերջանալու է մթերքը, Բաթումից Ելցինի խոստացված նավը հետ է դարձել։ Եթե Հայաստանը 3 օր սոված մնաց, կարող եք պատկերացնել, թե ինչ կլինի, դիմելով Ղարաբաղի իշխանության վերնախավին, ասել է Լևոն Տեր-Պետրոսյանը։ Ներկաներից Սամվել Բաբայանն առաջարկել է համաձայնել, սակայն 60 օր ժամանակ ուզել եւ ռուսներին որոշ պահանջներ ներկայացնել, եւ եթե պահանջները չկատարվեն, ապա հայկական կողմն էլ չի կատարի իր պարտավորությունը։ Այս առաջարկին համաձայնել են նաև Ռոբերտ Քոչարյանը, Գերագույն խորհրդի պատգամավոր Արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ ԼՂՀ նախագահության անդամ Լևոն Մելիք Շահնազարյանը, ԼՂՀ Գերագույն խորհրդի նախագահի պաշտոնակատար այնուհետև նախագահ Կարեն Բաբուրյանը, Պաշտպանության պետական կոմիտեի անդամ Վալերի Բալայանը, ԳԽ պատգամավոր, ԳԽ նախկին պետականության հաստատման եւ ազգային քաղաքականության հարցերի մշտական հանձնաժողովի քարտուղար Հրանտ Խաչատրյանը, ԼՂՀ ԱԳ նախարար Արմեն Իսագուլովը, Արկադի Ղուկասյանը, ԼՂՀ Գերագույն խորհրդի կրթության, գիտության, լեզվի, մշակույթի եւ լրատվական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ, նախագահության անդամ Համլետ Գևորքյանը եւ ԼՂՀ Գերագույն խորհրդի ֆինանսավարկային, բանկային եւ տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ, ԼՂՀ Գերագույն խորհրդի նախագահության անդամ դաշնակցական Վալերի Ղազարյանը դեմ են արտահայտվել։ Գերագույն խորհրդի նախագահի պաշտոնակատար Հոյդա բյուրոյի անդամ Գյորգի Պետրոսյանը նշել է, որ ինքը անձամբ կասեր այո, սակայն քանի որ չկա ներքին համաձայնություն, դեմ է եւ առաջարկում է քվեարկել իր հրաժարականի հարցը 8 կողմ 1 դեմ 1 ձեռնպաձայներով, ի վերջո Պետրոսյանը հրաժարականը տվել, եւ Կարեն Բաբուրյանը նշանակվել է Գերագույն խորհրդի նախագահի պաշտոնակատար։ Հենց նա է ստորագրել Քարվաճարի մասին փաստաթուղթը։ Մարիո Ռաֆայելին հղացնամակում Ղարաբաղյան կողմը խնդրել է 30 օրով հետաձգել փաստաթղթի պահանջների կատարումը, դրանից հետո հայկական կողմը ձեռնարկել է Աղդամի օպերացիան եւ Քելբաջարի վերադարձի հարցը մոռացվել է։ Սրանով ըստ էության վիճեցվել է փողզիչումներով հակամարտությունը կարգավորելու առաջին փորձը հրադադարի հաստատումից հետո միջազգային հանրությունը տարբեր փաթեթավորումներով կողմերին առաջարկել է հակամարտության կարգավորման փուլային տարբերակը, սակայն Ղարաբաղի իշխանությունները կողմ էին կարգավորման փաթեթային տարբերակին։ Այսինքն բոլոր հարցերը պետք է լուծվեն միաժամանակ, մինչդեռ փուլային տարբերակը իրենից ենթադրում էր խնդիրների լուծում հերթականությամբ 1997 թվականին Ղարաբաղի հարցի լուծման շուրջ իշխանությունների միջև եղած անհամաձայնությունների պատճառով հրաժարական տվեց Լևոն Տեր-Պետրոսյանը եւ Ռոբերտ Քոչարյանը դարձավ ՀՀ նախագահ։ Ցիվիկ կետայի քաղաքագետ Ստեփան Սաֆարյանն ասաց, որ մինչև 1997 թվականը Ռոբերտ Քոչարյանը իրոք համաձայն է եղել Լևոն Տեր-Պետրոսյանի հետ, առավել եւս որ Արցախում տեղի ունեցող փոփոխությունների շահառուն եղել է Ռոբերտ Քոչարյանը, որը Արցախի նախագահ դարձավ որպես Լևոն Տեր-Պետրոսյանի գծի ներկայացուցիչ։ Թե ինչ փոխվեց 1997 թվականից հետո, երբ հայաստանյան իշխանության մեջ տարաձայնությունները խորացան այնքան, որ Լևոն Տեր-Պետրոսյանը ստիպված եղավ հրաժարական տալ, իսկ Ռոբերտ Քոչարյանը, լինելով Տեր-Պետրոսյանի թեզի կողմնակից, այնուամենայնիվ դարձավ ՀՀ հաջորդ նախագահ, Ստեփան Սաֆարյանն ասաց. «Կարծում եմ, Ռոբերտ Քոչարյանի ազդանշաններն ամենևին Հայաստանից չեն եւ Հայաստանի մարտահրավերների հետ չեն կապված. Եթե կարդաք Լևոն Տեր-Պետրոսյանի 1997 թվականին հրապարակած պատերազմ թե խաղաղություն հոդվածը, ապա առասպելներ բաժնում Տեր-Պետրոսյանը ներկայացնում է իր մյուս թևի, Ռոբերտ Քոչարյանի բանավեճը, որտեղ Տեր-Պետրոսյանը լինելով փողզիչումներ հիմա այլ ոչ ապագայում թեզի կողմնակից ներկայացնում է այդ թեզի հակառակորդների արգումենտները, դրանք համարելով հիմնազուրկ. Մասնավորապես նա հարց է տալիս, այդ ով է ձեզ ասել, որ Ռուսաստանում ազգային իշխանություններ են լինելու»։ Սա ակնհայտորեն նշանակում է, որ երկու ճամբարների միջև այս թեմայով զրույց է եղել եւ Ռոբերտ Քոչարյանի թեզի կողմնակիցները պնդել են, որ Ռուսաստանում իշխանության են գալու ինչ որ ազգային ուժեր, որոնք օգնելու են Հայաստանը դարձնել երկրորդ Իսրայել, որ Ռուսաստանն ավելի ազգային հայամետ քաղաքականություն է վարելու եւ այլն։ Այսինքն Լևոն Տեր-Պետրոսյանի պատերազմ թե խաղաղություն հոդվածը ցույց է տալիս, որ Հայաստանի 1998 թվականի ներիշխանական ճեղքման եւ պալատական
Հեղաշրջման մեջ կա ռուսական գործոնի հաշվարկը եւ ակնհայտ է, որ Ռոբերտ Քոչարյանը եղել է մյուս կողմը։ Եթե Լևոն Տեր-Պետրոսյանը համարում էր, որ կոնֆլիկտը պետք է լուծվի այժմ, ապա Ռոբերտ Քոչարյանը եւ իր արտաքին աջակիցներն ու հովանավորները կարծում էին, որ կոնֆլիկտը չպետք է կարգավորվի այդ պահին։ Ուշագրավ Մարդու իրավունքների դատարանը հայտնեց որոշումը, Հրայր Թովմասյանի ժամանակը սպառվեց։ Միեդը հրապարակել է իր խորհրդատվական տեսակետը սահմանադրական դատարանի դիմումի մասին, որն առնչվում է Ռոբերտ Քոչարյանի դեմ քրեական գործին։ 2019 թվականին ՍԴ ուղարկված գործի մասին դատարանը խորհրդատվական տեսակետի համար դիմել էր Միեդ, եւ ահա Միեդը հրապարակել է իր տեսակետը։ Դրա մանրամասներն առաջիկայում բնականաբար կլինեն հանգամանալից իրավական քննարկումների առարկա, սակայն ընդհանուր առմամբ դատելով կարծիքից հնարավոր է եզրակացնել, որ Միեդը ըստ էության չի ասել ոչինչ կամ ավելի շուտ ասել է մի բան, որ կարող է մեկնաբանվել տարբեր ձև, ու կողմերը կարող են այն քաշել իրենց վրա ըստ հայեցողության։ Մենք սա անշուշտ կանխատեսել ենք դեռ այն ժամանակ, երբ հայտնի եղավ, որ ՍԴ-ն խորհրդատվական տեսակետի համար դիմել է Միեդ։ Մենք կանխատեսել ենք, որ Միեդ պատասխանն ըստ ամենայնի կլինի նման ձև, որը թույլ կտա թե Ռոբերտ Քոչարյանի թիմին, թե նրան, մեղադրողներին, այսպես ասած, գտնել իրենց համար շահեկանը եւ անհրաժեշտը։ Միեդից այլ բան անշուշտ սպասել դեռևս պետք էլ չէր։ Մենք նաեւ ընդգծել էինք, որ սահմանադրական դատարանի նախագահ Հրայր Թովմասյանը խորհրդատվական կարծիքի համար դիմելով Միեդ ուղղակի փորձում է ժամանակ շահել այն բարդ իրավիճակում, որում գտնվում է, իսկ իրավիճակը բարդ է նրանով, որ Թովմասյանը հայտնվել է Ռոբերտ Քոչարյանի հեղափոխության, ինչպես նաեւ Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի արանքում գործնականում Միեդ դիմելը շանս տվեց մանևրել ավելի քան տարի։ Այդ իմաստով Միեդ հրապարակումը նշանակում է, որ այդ տեսանկյունից վերջացավ ՍԴ նախագահի եւ ՍԴ ժամանակը։ Ինչ կանի ՍԴ-ն հիմա, երբ արդեն կա խորհրդատվական կարծիքը, որն արդեն մանևրի շանս է տվել կողմերին, ոչ թե Թովմասյանին, քանզի ՍԴ-ն այլևս պետք է ունենա կոնկրետ դիրքորոշում, այլ հարց է կհայտնի դա, թե ոչ, սակայն խորհրդատվության ժամանակն արդեն սպառված է։ Ի դեպ, Միեդ խորհրդատվությունը հնչում է բավականին հետաքրքիր զուգահեռով, երբ կառավարող մեծամասնությունը հետ է կանգնում հանրաքվեի օգնությամբ ՍԴ կազմի հարցելուցելու արմատական քայլից եւ Վենետիկի հանձնաժողովի հետ քննարկում է խորհրդ Քանի օգնությամբ էվոլյուցիոն լուծումը, որտեղ Հրայր Թովմասյանի հեռանալն էլ կտրուկ պահանջ չէ, ինչպես կազդի այդ հանգամանքը Ռոբերտ Քոչարյանի գործի մասին ՍԴ դիրքորոշման վրա։